Երկրապահ կամավորականների միության վարչության նախագահ Սասուն Միքայելյանը վարչության անդամների հետ հանդիպում ունեցավ Երկրապահ կամավորականների միության Աբովյանի տարածքային բաժանմունքում։ Հանդիպման նպատակը բաժանմունքի նախագահի փոփոխման հարցն էր։ Երկարամյա երկրապահական գործունեության համար Երկրապահ կամավորականների միության Աբովյանի տարածքային բաժանմունքի նախագահ Սուրեն Աղոյանը վարչության նախագահի հրամանով պարգևատրվեց Վազգեն Սպարապետ 65 հոբելյանական մեդալով և ԵԿՄ պատվոգրով։ Վազգեն Սպարապետ 65 հոբելյանական մեդալով պարգևատրելու մասին հրամայում եմ երկարամյա հայրենանվեր ծառայության և երկրապահական գործունեության մեջ ցուցաբերած նվիրումի համար Վազգեն Սպարապետ 65 հոբելյանական մեդալով պարգևատրվում է Սուրեն Սերյոժայի Աղոյանը։ Պարոն Միքայելյանի հրամանով պարգևատրվել է ԵԿՄ պատվոգրով։ Երկրապահ կամավորականների միության վարչության նախագահի մեկ այլ հրամանով ԵԿՄ Աբովյանի տարածքային բաժանմունքի նախագահի ժամանակավոր պաշտոնակատար նշանակվեց Հովհաննես Գյուրջյանը։ Հիմք ընդունելով ԵԿՄ կանոնադրության 9 կետ և ԵԿՄ վարչության 2.05.15 թվականի թիվ 2 նիստի որոշման 5-րդ կետը հրամայում եմ Հովհաննես Մեհերի Գյուրջյանին նշանակել ԵԿՄ Կոտայքի տարածքային բաժանմունքի նախագահի ժամանակավոր պաշտոնակատար, վարչության նախագահ Միքայելյանը։ Ասեմ նախ ուզում եմ շնորհակալություն տալ Թեմոյանից, այս երկար տարիներ երկրապահի ծառայելու համար, շնորհակալություն եղբայր երկարամյա ծառայության համար։ Ես ձեզնից մեկն եմ, նորից ասում եմ, տնակ քեզ շնորհավորում եմ, ինչպես նոր տարվա, երկար տարիներ արդեն պոստեր ես պահում, առավել ևս որ 44-օրյա պատերազմում արեց իր հետ, հաջողություն եմ ցանկանում քեզ։ Հանդիպման ավարտին վարչության նախագահը խնդրեց ներկաներին մեկ րոպե լռությամբ հարգել նահատակված հայորդիների վառ հիշատակը։